Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 75 Ստուգիր եւ գնահատիր գիտելիքներդ ինքնուրույն աշխատանք 20 րոպե տևողությամբ 203501 թիվը գրիր թվանշաններով 200000-ին գումարած 30000 գումարած 500 գումարած 1 կարգային գումարելիների գումարը ներկայացրու թվի տեսքով Կստանանք 230000 501 Աรามն ունի 350 գրամ, իսկ հայկը 5 անգամ ապակաս։ Կարենն ունի այնքան դրամ, որքան հայկն ու արամը միասին։ Որքան գրամ ունեն նրանք միասին։ Նախ Կա եկեք իմանանք, թե որքան դրամ ունի Կարենը։ Դրա համար մեզ պետք է 350-ը բաժանել 5-ի։ Կստանանք 7։ Իսկ հիմա պետք է իմանալ Կարենի ունեցած դրամների քանակը։ Կարեննուներ, այնքան դրան, որքան Հայկն ու Արամը միասին։ Հետևաբար 350-ին պետք է գումարենք մեր ստացած 7-ը։ Կարեննունի 357 դրամ։ Իմանալու համար թե որքան ունեն տղաները միասին, պետք է 350-ին գումարել 7, ապա 357։ Որ համարի հավասարությունն է ճշմարիտ։ 20 մետրը հավասար է 200 սանտիմետր։ Սխալ է։ 2 մետրն է 200 սանտիմետր։ 20 մետրը հավասար է 2000 սանտիմետր։ Ճիշտ է։ 20 մետրը հավասար է 20 սանտիմետր։ Սխալ է։ 20 մետրը հավասար է 20000 սանտիմետր։ Սխալ է։ 14, 28, 32 եւ 44 թվերից ո՞րն է բաժիկ 8-ին։ Դա իմանալու համար պետք է բաժանենք 8-ին։ 14-ը չի բաժանվում, 28-ը նույնպես չի բաժանվում։ 32-ը բաժանվում է 44-ը բաժանվում է Հետևաբար 8-ի բաժիկը 32-ը եւ 44-ը Բաժություն 442 դասավորի աճման կարգով Մենք գիտենք թվերը աճման կարգով դասավորելու համար պետք է փոքրից գնանք դեպի մեծը Սակայն քանի որ գործ ունենք նաեւ զանգվածի միավորների հետ հետեւաբար Պետք է ուշադրություն դարձնենք նաև այդ միավորներին։ Զանգվածի միավորներից ամենափոքրը գրամն է, հետո կիլոգրամը եւ հետո տոննան։ Դրա համար մենք կկատարենք հետեւյալ գործողությունները։ Նախ կգրենք 100 գրամը, ապա 3000 գրամը, հետո 10 կիլոգրամը եւ վերջում 2 տոննան։ Բ՝ տարբերակում նախ կգրենք այստեղ ունենք եւ գրամ եւ կիլոգրամ 2000 գրամը կգրենք ապա 2000 կիլոգրամը բ տարբերակում նախ կգրենք 2000 գրամը ապա 20 կիլոգրամը հետո 2000 կիլոգրամը եւ վերջում 3 տոննա վարժություն 443 Ինչ պետք է գումարել տրված մեծությունը 1 մետր ստանալու համար։ Նախ եկեք 1 մետրը դարձնենք սանտիմետր։ Խնդրի լուծումը իմանալու համար պետք է տանենք 6։ Եվ կստանանք առաջին կետի պատասխանը։ 1 մետրը կվերածենք դեցիմետրի, կստանանք 10, 10-ից կհանենք 9 եւ կստանանք երկրորդ տালբերակի պատասխանը։ 1000-ից կհանենք 78։ Կը կստանանք երրորդի պատասխանը, եւ քանի որ վերջին կետ ու մմ է, ած կհանենք 90 եւ կստանանք վերջին պատասխանը։ Բ՝ տարբերակում։ Դեցիմետրի դեպքում 10-ից կհանենք 7, -2-ը դարձյալ սանտիմետրեր են։ Բարձություն 444։ Հավիր արտահայտության արժեք։ Արտահայտությունները բավականին երկար են։ Մենք պետք է հաշենք։ Առաջին գործողությունը կատարելու ենք Փակագծի ներսում եղած գործողությունները։ Սակայն եկեք ուշադրություն դարձնենք A գետին։ Մենք ունենք փակագծի ներսում եւ հանման եւ բաժանման գործողություն։ Պետք է հիշենք, որ նույնիսկ փակագծի ներսում օրենքը գործում է։ Այսինքն, առաջինը պետք է կատարենք Բազմապատկման եւ բաժանման գործողությունները եւ հետո գումարման եւ հանման գործողությունները Առաջին քայլով կկատարենք 240-ը բաժանած 60-ի։ Կստանանք 4։ Երկրորդ քայլով 54-ից կհանենք 4։ Կստանանք 50։ Երրորդ քայլով կկատարենք փակագծին անմիջապես կպած բաժ բաժանման գործողությունը։ 50-ը կբաժանենք 50-ի։ Կստանանք 1։ Ապա հաջորդ քայլով 480-ը կբաժանենք 80-ի, կստանանք 6, եւ վերջին հարցով 6-ին կգումարենք 1, քանի որ երկրորդ աչ կողմի գործողությունների արդյունքում ստացել ենք 1։ Մյուսները ես չեմ ասի, դուք ինքնուրույն կկատարեք։ Պետք է պարզապես ուշադրություն դարձնել կանոններին, թե որ գործողությունից հետո, որը պետք է կատարվի։ Նախ կատարում ենք փակագծի ներսում եղած ցորцоղությունը։ Փակագծի ներսում եւ փակագծից դուրս ուշադրություն ենք դարձնում, որ գործողությունները կատարենք՝ բաժանում բազմապատկում եւ դրանից հետո միայն գումարում հանում հաջորդականությամբ։